çekardım. Arak, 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 şarjı, karak atsek. Atsek, jezunu. Esen mi gelin, çe? Ha, esen. Esin de, öyle mi? Ha, evet, bana ne var, kıçanım var. Hoş iyi bak, esen, bak, arak, arak, esen, bak. Marna kanchi. Մեկը բաց ասում եմ։ Կորեկտ է, լա։ Սորին եկա։ Միշտ վեր էս գնա, փոշման էս ճուզես գնա, ինձ լասում եք տանեմ։ Հետա քնից չի գալու։ Հա, քոքա էլի։ Բայց էսի զգուշ, էս դուրը չես կարա բացես։ Էսի չես կարա բացես։ Բժշկի կարիք ուներ գնաց։ Այնի խփելա իրան։ Ակնա չի երևում։ Կոֆեն բարձած տա վրա ախտում։ Ըստ դենես։ Ապա այդ էլ ապա։ Չէ, այնքան խառն։ Ապա չէ կան, չէ։ Ապա կան չէ, լեք ժողով։ Ուքա խառնենք հիմա դուք։ Հələ դեն։
Թողնա, թողնա, հետևից թողնա։ Հիվանդանոց եք տանում, Հիվանդանոց, սո քնիչ։ Որի վանդանոց են տանում, ալ հետազոտում ա։ Ա, տանում ա, տանում ա, չէ։ Մալացային տար է, աստղիկ, աստղիկ բժշկական կենտրոն։ Աստղիկ, Մալացա։ Ջանջան։
Ապային ասա գա։ Բա չկա էլ։ Մի ժամը ապային սպասում արդեն։ Սանումա։ Հալիս ախպեր, բալիս։ Հեն, եղավ։ Այսօր սարելուց մաքրեց։ Այս։ Ah, yes. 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 Ah, yes.